Վաշինգտոնում ավարտվել են Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների բանակցությունները։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը բանակցությունների եզրափակիչ նիստում հայտարարել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը նշանակալի առաջընթաց են գրանցել մոտ են խաղաղության պայմանագրի եզրագիծը հատելուն։ The two sides have discussed some very tough issues over the last few days and they've made tangible progress. Կողմերը շատ ծանր հարցեր են քննարկել վերջին օրերին եւ շոշափելի առաջընթաց են գրանցել տևական խաղաղության պայմանագրի հարցում։ Հուսով եմ եւ կարծում եմ, որ ինչպես եւ ես, նրանք հասկանում են, որ կա տեսանելի եւ հասանելի համաձայնություն եւ դրան հասնելը կլինի ոչ միայն պատմական, այլ նաեւ հիմնականում կբխի Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդների շահերից եւ շատ դրական ազդեցություն կունենա նույնիսկ այդ երկու երկրների սահմաններից դուրս։ Կարծում եմ բանակցությունների տեմպը եւ հիմքը, որը դրել են այստեղ գտնվող մեր գործընկերները ցույց են տալիս, որ մենք մոտ ենք համաձայնության հասնելուն։ Մենք բոլորս գիտենք, որ յուրաքանչյուր մարաթոնի վերջին մղոնը միշտ ամենադժվարն է, բայց ԱՄՆ-ն այստեղ է, որ շարունակի օգնել մեր երկու բարեկամներին հատելու եզրագիծը, եւ նորից եմ ասում, որ մենք շատ մոտ ենք դրան։ Այս ամենը հեշտ չէ, բայց առաջ գնալու մնացած հարցերը քննարկելու վճռականությունը իրական է, եւ այս օրերի քննարկումներից եզրակացնում ենք, որ մենք շատ շոշափելի առաջընթաց ենք գրանցել։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հաջորդ շաբաթ Մոսկվա կայցելի։ Այս մասին Փաշինյանը հայտնել է Պրահայի Անդրատլանտյան հարաբերությունների կենտրոնում կայացած Հայաստանի ժողովրդավարությունն անհանգիստ տարածաշրջանում անվտանգության եւ կայունության կարիքները խորագրով քննարկման ժամանակ։ Փաշինյանը Պրահայում է գտնվում երկօրյա աշխատանքային այցով տիկնոջ Աննա Հակոբյանի հետ։ Պրահայում կայացած քննարկման ժամանակ Փաշինյանը խոսել է այն հարցերի մասին, որոնց շուրջ Հայաստանն ու Ադրբեջանը չեն կարողանում համաձայնության գալ։ Նա ասել է, որ մինչ օրս հնարավոր չի եղել համաձայնեցնել այնպիսի տեքստային ձևակերպումներ, որոնցում հստակ նշված կլինի, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը 29800 քառակուսի կիլոմետր տարածքով։ Փաշինյանը նշել է, որ անհամաձայնություններ կան նաև Արցախին վերաբերող հարցերում։ Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության եւ իրավունքների երաշխավորման մեխանիզմը դեռևս անորոշ է։ Անորոշ է նաև Ստեփանակերտ Բաքու երկխոսության ձևաչափը, որը մեր կարծիքով պետք է տեղի ունենա միջազգային մեխանիզմի շրջանակում։ Ինչ այս պահը հնարավոր չի եղել համաձայնեցնել խաղաղության պայմանագրի տեքստի մեկնաբանության հարցում տարակարծությունները հաղթահարելու մեխանիզմները։ Եվ վերջապես չկա որևէ համաձայնություն խաղաղության պայմանագրի իրագործման միջազգային մեխանիզմների հարցում։ Խոսելով Եվրամիության դիտորդական առաքելությունից, որը տեղակայվել է Հայաստանում, Փաշինյանն ասել է, որ առաքելությունը հրավիրելու որոշումը հեշտ չի եղել, քանի որ այն անվտանգության երաշխիքներ չի տալիս, բայց կարող է նաև նոր մարտահրավերներ ստեղծել։ Նիկոլ Փաշինյանը ավելի վաղ հանդիպում է ունեցել Չեխիայի վարչապետի հետ։ Առանձնազրույցին հաջորդած մամուլի ասուլիսում նա խոսել է անվտանգային խնդիրների մասին, ընդգծելով, որ Ադրբեջանը շարունակում է ուժի և ուժի սպառնալիքի կիրառման քաղաքականությունը, անընդհատ էսկալացնելով իրավիճակը Հայաստանի հետ սահմանին, Լեռնային Ղարաբաղում և Լաչինի միջանցքում։ Նա ընդգծել է, որ միջազգային հանրությունը պետք է իրավիճակին հստակ և հասցեական գնահատական տա։ Չեխիայի վարչապետը նշել է, որ պետք է շարունակել քայլեր ձեռնարկել, որոնք կհանգեցնեն խաղաղ Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Նա չի պատասխանել չեխ լրագրողի հարցին. Ինչու Չեխիայի կառավարությունը հստակ գնահատականներ չի տալիս Ադրբեջանի գործողություններին և պատժամիջոցներ չի կիրառում Ալիևի դեմ։ Ավելի ուշ Հայաստանի և Չեխիայի վարչապետները հայտարարություն են ստորագրել երկու երկրների միջև համագործակցության վերաբերյալ։ Անկարայում գտնվող ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպել է Թուրքիայի հանրապետության խորհրդարանի նախագահ Մուստաֆա Շենթոփին։ Պաշտոնական հանդիպումից առաջ նրանք մոտ 20 րոպե տևողությամբ առանձնազրույց են ունեցել։ Սիմոնյանը թուրք պաշտոնակցի հետ խոսել է Թուրքիայի կողմից հայկական ավիաընկերությունների համար օթային տարածքը փակելու մասին, հույս է հայտնել, որ հանդիպումը կնպաստի խնդրի լուծմանը։ Ի պատասխան Թուրքիայի խորհրդարանի նախագահը նշել է, որ իրենց համար զգայուն և ցավալի հարց է Երևանում Նեմեսիս կոթողի բացումը, որով էլ պայմանավորված է արգելքը։ Ազգային ժողովից հայտնում են Սիմոնյանը նշել է, որ բազում պատճառներ կարելի է մատնանշել, որոնց հետևանքով բազմաթիվ գործընթացներ կանգ են առել, սակայն իր այցը նաև այս առումով առաջ շարժվելու ազդակ է պարունակում։ Մուստաֆա Շենթոփն ասել է, որ Թուրքիան ձգտում է կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ, ընդգծել, որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտի շուտափույթ հանգուցալուծումը օգուտ է ոչ միայն հակամարտող կողմերին, այլև ամբողջ տարածաշրջանին։ Սիմոնյանը ասել է, որ Բաքվի մոտեցումները կառուցողական չ
առաջեն Ադրբեջանը հանդես է գալիս առավելապաշտական դիրքերից։ Երկու երկրների խորհրդարանների նախագահները նաև Ադրբեջանում պահպող հայ ռազմագերիների վերադարձն են քննարկել։ Արցախում տեղակայված ռուս խաղաղապահ զորակազմի հրամանատար գեներալ գնդապետ Ալեքսանդր Լենցովը Բաքվում է։ Նա հանդիպել է Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի հետ քննարկել Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը։ Օրերս Լենցովը հանդիպել էր Արցախի իշխանությունների հետ ու հայտնել, որ մեկնելու է Բաքու Լաչինի միջանցքում ստեղծված անցակետը ապամոնտաժելու հարցը Ադրբեջանի իշխանությունների հետ քննարկելու համար։ Զոհված զինծառայողների ծնողները հասարակական քաղաքական գործիչներն այսօր բողոքի ակցիա են իրականացրել կառավարության շենքի մոտ։ Նրանք խոզի գլուխներ են նետել շենքի դիմաց, դրանք ներկելով կարմիր, վրան գցելով Փաշինյանի, Աննա Հակոբյանի, Արայիկ Հարությունյանի, Ալիևի նկարները։ Ոստիկանները բերման են ենթարկել ակցիայի մասնակիցներից մեկին։ Ինչ է հավոր։ Մերակ դիվարկյան։ Ես իմ իրենից խոսեմ, պատասխանեմ։